Ո՞նց եք, պարոն Փաշինյան։ Լավ եմ, ձեզ։ Մեքենա դեմից է դուրս եկել։ Miki çer. Տեսնեմ ոնց ես ախտանում ձեռքեր։ Բեր նա սպիրտով մի հատ ախտանում։ Հետո ի՞նչ ես ասում։ Երկու ձեռք քսի, այդ միշտ ախտանում։ Հապա, դես էլ։ Ինչ պիտի ասես։ Դու ասես։ Բանը։ Նորակալ։ Քարի։ Քարենք աշխատենք ու լավ։ Դե հիմա էս աշխատենք։
Alın Paşinyan. Hayır, Germanya'yı daha görmüyorum. Hayır, Germanya'yı daha görmüyorum. Ne yapayım?